Ես քեզանից շատ նեղացած եմ, Ֆելիքս։ Ինչու՞ չնստար մազերդ կտրես ձյաձյան։ Չես ուզում։ Բա տենց երկար մազերով քայլես, մանգաս, կեշա տենց։ Խոսա։ Ես քեզանից նեղացած եմ, ջղայնացած եմ քո վրա շատ։ Ինչ ծեծես? Ես եմ քեզանից նեղացած, ինչ ես ինձ ծեծում։ Որովհետև ես քեզանից նեղացած եմ։ Որտև չես նստում, որ մազերդ կտրեմ։ Ղզիկ ես դու։ Հա։